Մեր մեբելը լավ է, ոչ եք փոխենք։ Ես պրոստը չեմ հիշում, որ մտանք խանութ, ասեցի Վարդան, դու կարծիք կասես, կարծեմ չէ, չէ՞։ Ես չեմ հասկանում, չեմ կարող ես որոշում կայացնեմ։ Դու կարաս որոշես, երբ ես ուզում քնես, երբ ես ուզում հաց ուտես։ Ես ով եմ, ես քեզ այդպես բան ասեմ, տան տղամարդը դու ես, որոշի, երբ ես ուզում հաց ուտես, բայց այս մասով Մեր կռավատին ինչ ա եղել, որ ուզում ես փոխես, լավ ա մերը։ Լավ ա, որովհետև չենք օգտագործում այդ կռավատը, դա գլուխ գովալու բան չի։ Տես քնավատ, հին ա, դե ես չեմ կարող այդ սպալնա մտնեմ, մտնում եմ այդ անդուր մեբելը, մի հատ էլ դու, չէ, նորմալ սիրուն բան առնենք, դնենք հաճելի լինի մտնելը, գոնե։ Հա, բայց լավն ա, գինն էլ ա լավը, շորերս կտեղավորվի իմ։ Բա իմը։ Չէ, ներքևին է, ներքևին է, քեզ եմ տալի։ Իսկ Կիևյան մոստը տենաս երբ կվերջացնեն։ Երևի իրանք ավելի շուտ վերջացնեն, քան դու մեր բաղնիքի կռանտը, որ ես արդեն կես տարի ասում եմ սարքի, ճլճլում ա։ Դե կուխնյայի մեբելն է պետք է փոխենք, մեր ուզած չափերով, բան։ Կարամ գոնե մի բան որոշեմ ես մեր տանը։ Հա, կա, գույնը որոշի։ Էսի։ Ճիշտ ես, էսի շատ լավն է, ես էլ եմ մտածում, էսի ինչ լավ որոշումներ ես կայացնում։ Հեսա կասենք մեր ուզած գույնով, բանով Ասկոն սարքում ա, էլի։ Հասմիկ, Կիևյան մոստը որ կա, վերջանում ա տեղը, Ասկոյ ա կոչում այդ խանութը, մեր հայկական արտադրանքն ա։ Եկել ենք հա միջանցքին էլ փոխենք, ասում ա միջանցքին էլ փոխենք։ Հարևանը ո՞վ ա, որ պիտի որոշում կայացնի։ Ինքը Հասմիկը մեր տունը ավելի շատ ա լինում։ Ի, հա, Հասմիկ, լավ, ճիշտ ես, միջանցքին էլ կփոխենք։